Դուք ինչ եզրահանգման եք գալիս։ Համաձայն եք, որ օրինակ Հայաստանը ժողովրդավարությունից եւ ժողովրդավարական ազատություններից հետ քայլ է անում։ Ընդհանրապես համարում եմ, որ ժողովրդավարությունը ոչ թե ցանկացած իրավիճակում արդեն ստեղծված իրողություն է, այլ ժողովրդավարությունը մշտապես գործընթաց է, եւ ես կարծում եմ, որ այս փուլում բազմաթիվ մարդու իրավունքների հետ կապված խնդիրներ ունի Հայաստանի Հանրապետությունը, եւ բազմաթիվ են դեպքերը, երբ մարդու իրավունքների հետ կապված երաշխիքներն ու արժեքները չեն պահպանվում, ինչը ոչ միայն մտահոգվելու առիթ է տալիս, այլ նաև շատ կարևոր զանգ է հիշեցնելու, որ մենք պետք է մի պահ իրապես կանգ առնենք, մտածենք այս ուղղությամբ եւ հասկանանք, որ եթե նույն տրամաբանությամբ վերաբերվենք մարդու իրավունքների երաշխիքներին եւ արժեքներին, մենք միանշանակ շատ վտանգավոր կետ ենք հասնելու, այդ թվում ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության տեսանկյունից։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։